Վերջին ամիսներին, երբ պտտում ես մսամաթերքի խանութ և ծանոթանում ես մսարեքի գներին, անկախ քեզնից մոտդ մի միտք է առաջանում, իսկ գուցե դառնամ բուսակեր։ Իսկ քանի դեռ չեմ դարձել բուսակեր, փորձեմ հասկանալ մսի թանկացման պատճառները։ Դա ֆերմերներից լավ ոչ ոք չի բացատրի։ Ի դեպ, կա թյուր կարծիք, որ նրանք հիմա գերշահույթ են ստանում։ Եթե 2 տարի առաջ օրինակ ֆերմերը ուներ տարվա կտրվածքով X եկամուտ, այսօրվա դրությամբ ունի X հանած 1 կամ 2-ս։ Մասիսի տոհմային խոզաբուծական ֆերմայում ենք։ Փոխտնօրենը Գևորգը պարզ թվերով նկարագրում է վերջին 2 տարվա փոփոխությունները։ Բթման 4-րդ համարը կերակրվում էր, օրինակ, առնում էինք 1 կիլոգրամը 192 դրամով, հիմա առնում ենք համարը 256 դրամ։ Հենց կերն է կազմում մսի ինքնաժեքի 70%-ը, մնացած 30%-ի ծախսերը սակայն եւս աճել են։ Անասնաբուժական դեղերը եւս պակաս կարևոր չեն, որոնք որ էլի նորմալ թանկացել են։ Օրինակ ֆլակոնով դեղ ունենք, որ ասենք 15,000-ից դարձել է 30,000։ Նախորդ տարիներին արվել է նաև ծախս, որն ուղղակի անիմաստ էր, ինչպես օրինակ պետության պահանջով սպանդանոցի վերազինումը։ Սպանդանոց չունեցողը սպանդանոց ունեցողի հետ հավասար պայմաններում շարունակում է աշխատել։ 30 միլիոն դրամի ներդրում արեցինք, եղբայր ջան, մեզանից այսօր ոչ մեկ չի ուզում մի թուղթ։ Բայց վերադառնանք Կերին։ Ժամանակին, երբ այն թանկանում էր, ինչու՞ մեր գրպանի վրա դա չէր անդրադառնում։ Նախկինում Արցախից Հայաստան գալիս էր խոզի միս, և ոչ միայն խոզի միս, մեծ քանակությամբ, բավականին մեծ քանակությամբ։ Այսօր արդեն հակառակ պրոցեսն է տեղի ունենում։ Արցախից Հայաստան գալիս էր բավականին մեծ քանակությամբ հատիկային կերեր, հացա։ Իսկ այսօր էլի նույն հակառակ պրոցեսն է ու արդեն Արցախը սպառողի կարգավիճակում է։ Նույն իրավիճակն է տավարի դեպքում։ Մսի գինը բացր է եւ դեռ աճելու է։ Կասեք լավ, բայց չէ՞ որ արոտավայրերի հաշվին դրա ինքնաժեքը պիտի նվազեր։ Խոշոր եղջերավորները կլոր տարի կեր չեն ուտում։ Խայտառակություն է։ Ինչպես պետք է գյուղատնտեսություն զարգանա, եթե խոտի տուկի արժեքը 2000 դրամ է։ Բայց մենք ունենք նաև իրականություն, որտեղ հողերի 45%-ը չի մշակվում։ Դա ջրի խնդիր բան, բայց մեկը մենք խոսում ենք կերի հումքից, որը անջրդին կուլտուրաներ են։ Պատկերացնում եք, Հայաստանն ունի 200 000 հեկտար, այսինքն 2000 քառակուսի կիլոմետր չմշակվող վարելահող, բայց կերի հումքը ներկրում են Ռուսաստանից։ Ես գիտակցում եմ, որ կարա մի հատ քաղաքական ինչ-որ պատճառների հետևանքով, օրինակ քաղաքական, այլ Ռուսաստանից մենք չկարողանանք այս նույն ձևով, այս նույն պայմաններով հացահատիկ ներմուծենք կամ չգիտեմ, գարի ներմուծենք կամ եգիպտացորեն ներմուծենք, մեր վիճակը ինչ է լինելու։ Այս հարցը պետք է անհանգստացներ հայրենի չինովնիկներին, բայց նրանք կարծես հույսները դրել են շուկայի ինքնակարգավորման վրա։ Թանկ է միսը, ուրեմն առաջիկայում շատերը կսկսեն կովու խոզ պահել, թանկ է խոտը, ուրեմն շուտով գյուղացիները համատարած արբույթ կաճեցնեն և ամեն ինչ տեղը կընկնի։ Ոչ, չի ընկնի։ Էկոնոմիկայի նախարարը կարտոֆիլի շուկայի մասին խոսելուց ասաց, որ դե դրսում, քան որ թանկա, մեր ապրանքը հոսել այնտեղ։ Որպես էկոնոմիկայի նախարար հրասածը տրամաբանական է։ Եթե նման միտք հայտնի է, գյուղնախարարը հաջորդ օրը պետք է գնա տուն, որովհետև ագրարային քաղաքականությունը ենթադրում է այլ բան։ Իրականում հիմա տեղական թանկմսին շուկայից դուրս մղելու շանսեր ունի ներկրված թույլ պաղեցված միսը։ Այ ներկրման ասեղի վրա նստելը մեզ համար կարող է ծանրագույն հետևանքներ ունենալ։ Բրազիլիայից բերում են, դառնում է ռուսական, եթե 1500 դրամ դրած է սառեցված միսը ու 3500 դրամ դրած է տեղական միսը, միանշանակ ձերքաբերելու սառեցված միս։ Լավ, խնդիրը հասկացանք, մսի բացեր ինքնաժեքն է, իսկ որն է լուծումը, ինչպես դա նվազեցնել։ Օրինակ, սուբսիդավորման ծրագրեր մշակել։ Օրինակ, այլընտրանքները որպես հակակշիռներ արգելենք սառացվածը, որպեսզի ասեղի վրա չնստենք, գոնե ենթակառուցվածքների զարգացումը զուգահեռ ապահովենք, որ գումար հավաքենք, ասենք ներմուծելուց միայն խոշորը կներմուծենք։ Դե կառավարությունն էլ կասի, մենք իրականացնում ենք խելացի անասնագումի ծրագիրը, տոհմային անասունների գլխականակն ենք փորձում ավելացնել։ Լավ են թարգմանել այդ բառը, խելացի անասնագոմեր, լուրջ կատակի առիթ հանդիսանում, որ մեր երկրում խելացի մնացել են անասնագոմերը, բայց խնդիրը կանում է հետևյալով, որ ի վերջո խելացի անասնագոմեր կատնատվություն, մսատվություն, անգամ ստեղ երկար մտածված չի։ Վերցրել են ուղղակի, թարգմանել են պրոյեկտը, բերել են, ասել են աշխատում։ Իրականում խոզի և տավարի մսի ինքնաժեքի նվազմանը հասնելու համար ոլորտը համակարգողները նախ պիտի տիրապետեն պարզ թվերի։
Economicii nașare, gîdi în charge de 1 litru cât, 5 charge de 1 kilogram tavari, masi 5 charge de, 5 charge în canava va charge. Evet, charge imediat, guratul minimal la 90 de nașcă tavar să așfar că la te ce așfar. Aștept vial nerinț an autanalul setonor. Cine avnic nere pet că metatzen 5 pes xatanel, masi 5 charge de vira azdoc an as nakerite gacan alta drucuna. Sunt mustas xosumen, hat saati că mășa cuționiz, băt etuin hat saati că. Մշակելուց հետո հնձելու են նիվա կոմբայնները, որոնք միջև 30% կորուստ են տալու։ Դե պատկերացրեք, որ հնձելուց 30% կորուստ ունենաք, էլ ինչ ենք անում։ Սա ընդամենը մեկն է տասնյակ խնդիրներից, որոնք պետք է լուծվեն, եթե ցանկանում ենք կախում չունենալ ներկրվող անասնակերից։ Չէ՞ դե կարճաժամկետ լուծումներ էլ կան, բացատրում է Դավիթ Դավթյանը։ Մասնագետները նստում նախարարությունում հաշվում են, որ ենթադրենք X հեկտարով, օրինակ յոնջը արյուտ ըլնելու դեպքում տեղի ամբողջ գլխաքանակը կբավարարի։ Ասում են, մենակ յոնջայի դեպքում մենք տալիս ենք ձեզ, ենթադրենք ծախսերի 80%-ը։ Ֆերմերին գյուղացում տուպիկի առաջ են կանգնեցնում դրական առումով տուպիկի, որպեսզի ինքը ճիշտ աշխատի։ Բիզնեսում կամի կանոն։ Մի արեք ներդրումներ այնտեղ, որտեղ դրանք ձեռնտու չեն։ Գյուղատնտեսությունում կանոնն այլ է։ Արենային անվտանգությունը, այսինքն ազգային անվտանգությունը հուշում են, որ կան ոլորտներ, ասենք անասնապահությունը, որտեղ անկախ ամեն ինչից պետք է պետական փողեր ներդնել եւ խթանել արտադրությունը։ Քանի դեռ չինովնիկները սա չեն գիտակցել, մենք լավագույն դեպքում շարունակելու ենք դոփել տեղում։ Արմեն Աթալյան, Զորաբ Կարամյան, Սուրանկյուն։